Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, սկսում ենք այսօրվա հաղորդումը։ Այսօրվա հաղորդումը արտակարգ է նրանով, որ քաղաքական տնտեսական հարցերը մի կողմ է դրվում և սկսում է գիտական խնդիրների արծարծում և հաղորդման մասնակից կլինի Արծվի Ալեքսանյանը Կրասնադարից, որը Հայաստանում ծնված կրթված ազնվորություն է, ապրում է Կրասնադարում, Ռուսաստան, և նրա հետ մենք կվարենք Այբուբենին, Խոսկին, տարատեսակին, հայոց իհարկե, և համաշխարային մնացած տեսակների հետ համատական հոսակցություն, որի հեղինակային իրավունքը պատկանում է իրեն, նմանություններ, համատեղություններ, կապվածություններ Այբուբենի ներսում, այսպես ասենք ներքին շրջանում հայ Այբուբենի և Այբուբենի հետ կապված արտաքին մնացած Այբուբենների ինչ կապերի մեջ են, ինչ մաթեմատիկական օրինաչափություններ կան, հարցեր, որը ինքը ձեզ մանրամասը կբացատրի։ Հիմա ես կմիացնեմ Կրասնադար, մեր Լոս Անջելոս, Ռուսաստան հեռուստակամրջով, որովհետև գիտեք այդ հնարավորությունն է, և դուք կտեսնեք Արծվի Ալեքսանյանին գծի վրա, և նա կբացատրի այն երևույթները, որը ես նախապես ասացի, որովհետև նա լսում էր այս խոսակցությունը և պատրաստ է բացատրություն տալու։ Բարև ձեզ, հարգելի Արծվի Ալեքսանյան, Կրասնադարից, դուք եթերում եք, բոլորը ձեզ տեսնում են, ողջունում են, բարի տեսանք, ինչպես եք, պետք է որ լավ լինեք, չէ՞։ Անշուշտ։ Ուրեմն ես բացատրեցի, դուք էլ լսեցիք գծի վրա, թե ինչ խոսքի ինչի մասին է, երևի որոշ չափով աշխատեցի ներկայացնել իրադրությունը, հնարավոր է, որ ինչ-որ տեղ այն չէ, դուք կլրացնեք այդ բոլորը, բայց եկեք ամեն ինչ սկսենք ձեր լեզվով, ձեր մտքով, ձեր սկիզբով, թե ինչպես եղավ, որ դա այդպես եղավ, որ դուք հանկարծ մտաք խոսքի, գրի, տարի, բարի աշխարը և ինչեր հայտնաբերեցիք այնտեղ, խոսքը վերաբերում է հայ աշխարը, համեցեք։ Ես անկեղծ կլինեմ և հոստովանում եմ, որ սկզբում ինչ չէր հետարգրում բարը կամ անգամ հայոց Այբուբենը կամ գիրը, ինձ հետարգրում էր, թե ինչ բան է մարդը, որտեղից ես ուզում եմ իմանալ ով եմ ես, որտեղից եմ հայտնվել և ուր եմ գնում։ Դուք ճիշտ ասացիք, որ մենք իրոք կիսա աստված, կիսա կենդանի ենք, ես թեկուզ մի թե փոքրիկ ապացույց, որ բնության մեջ միակ ոչինչ չկա, ցանկացած կենդանի, ցանկացած բույս ունեն իրենց ընտանիքները, և երկրագնդում միակ բանը, որ ընտանիք չունի և միակն է, դա բանականությունն է, այն է մարդու մտածելու ընդունակությունը, որին մենք տվել ենք բանականություն անունը։ Ես փորձում եմ հարցնել, թե ինչ բան է այդ բանականությունը, այսինքն անալիզի ենթարկել, տրամաբանական վերլուծության ենթարկել, հենց ինքը տրամաբանություն։ Եվ այդ ճանապարհին հետաքրքրվում էր նաև մարդաբանական գիտությամբ, հին պատմություններով, և դա կամաց-կամաց բերեց լեզվի, որտեղ հասկանալ մարդուն առանց իմանալ, առանց ուսումնասիրելու լեզուն հնարավոր չէ։ Եվ լեզուն բերեց, ես կուզենայի ասել, որ նաև այսպիսի մի բան, ցանկացած մարդու համար, ցանկացած ազգի ներկայացուցիչի համար իր մայրենի լեզուն և աստվածային է, և կատարյալ է, և բոլորից լավն է, որովհետև այդ լեզուն դառնում է մարդու ներքին եսը, նրա մտածողությունը, նրա տրամաբանությունը, նրա հոգին, այդ լեզվով ոչ միայն խոսում է դիմացինի հետ, այլև զգում և մտածում էինք։ Ու երբ որի մեջ կար այդ զգացողությունը, որ մեր հայոց լեզուն աստվածային է, որ ունի մի ամբողջական կառույց, ես կասեի մաթեմատիկական կառույց, ես մտածում էի, որ երբ բոլորն է մյուսները իրավունք ունեն այդպես մտածել, ուրիշ ազգերն է։ Եվ ցավոք ես շատ լեզուներ չգիտեմ, բայց գտա հնարավորություն, ինչպես կարելի է վերլուծել լեզուն առանց ասենք այդ լեզուն դիմանալու, այսինքն անալիզի ենթարկել լեզվի կառույցը։ Նրանց ֆոնեմները, հնչյունները, հնչյունների քանակը, այդպես կամաց-կամաց գործ եկավ, հայոց ասում են հայոց լեզվին։ Հայոց լեզվում էլ շատ հարցեր կային, որոնք ինձ համար անհասկանալի էին,
ցանկացած լեզվի մեջ կան օինաչապություններ, դրանք կարելի է կիսել մի քանի, ասենք, մասերի։ Այդ օինաչապությունները երբեմն տրամաբանական են, երբեմն անտրամաբանական, կամ թվում են անտրամաբանական։ Օրինակ ձեր երեխա ժամանակ դպրոցում, երբ որ ուսուցիչը սովորեցնում էր, թե հայերենում ռ-ով բառեր չկան, բացի ռոպե և ռաֆի բառերից, քանի որ ես նաև սիրում էի մաթեմատիկան, մաթեմատիկան տրամաբանությունը, անմիջապես հարց ծագեց, ինչու չկան։ Չէ՞ որ մենք շատ հեշտությամբ այդ ռ բառով բառերն ասում ենք օտար լեզուներով։ Ոնց որ ինչ-որ մեկի ձեռքով վերցնեն և բառարանից պոկեն մի քանի տասնյակ էջեր։ Անդրամաբանական են, ինչ-որ մենք կորցնում ենք ինչ-որ բան։ Եվ հարցի պատասխանը անշուշտ չկար։ Ես փորձեցի գտնել որևէ տեղ և չկար։ Ծնվեց երբեմն հաջորդ մի հարցը, երբ որ արիացիների մասին խոսքեր կային, հիմա կան և ռուս արիացիներ, և հայ արիացիներ, հիշում են Գիտլերին գերմանացի արիացիներով։ Նույնպես ուզեցա հասկանալ ինչ բան է արիացին։ Պատմական փաստերը ուսումնասիրելով, բացի մի քանի բառերից, չկա այդպիսի մի ժողովուրդ, որի մասին կոնկրետ ասեն, ապրել այսինչ տեղում, այսինչ դարում, այսինչ կուլտուրան է ունեցել, լեգենդի նման, առասպելի նման տարածվել է արիացի հասկացողությունը։ Երկրորդ հարցը, որը նորից մնաց օդից կախված առանց պատասխան ստանալու։ Եվ կներեք, կուզում եմ կրկնել, նորից մաթեմատիկան տրամաբանություն ասեց, որ R-ը, ախր R-ն ինչ-որ տարօրինակ տար էր, որով բառեր չեն սկսվում։ Իսկ R-ը, այդ այն R-ն է, որ արիացի ենք ասենք ասում, նույն R-ը դառնում է հետո Եգիպտոսում Ra, Ռուսաստանում դառնում է Ra, եւ տավելի է, ասենք, R-ը Ra, կարծացում է աչից ձախ կամ ձախից աչ, դա նույն բանը։ Ես ուղղակի մտածեցի, որ ռ-ն այն արտասովոր տարն էր հայերենում, և ան ընդամենը ձայնավորներից մեկն էր։ Ուրեմն մենք իրավունք ունենք, թեկուզ հետազոտելու համար, դրա ռ-ից առաջ դնենք ոչ թե ա, այլ մյուս ձայնավորները։ Երբ որ ես դրեցի մեր մյուս ձայնավորները, ասենք օ, օր, օր ինչ է, մենք հիմա գիտենք մի 24 ժամվա մասին գաղափարը։ Հեքիաթներից հասկանում ենք, որ նաև օր ասելով մեր պապերը հասկացել են նաև ժամանակ հասկացողությունը։ Ասենք օրը կգա, ցույց կտա։ Կամ օրը կգա, ինչ-որ բան կկատարվի։ Իսկ օրը ինչ հարց է պատասխանում, երբ։ Այսինքն որևէ բան ճշտելու համար միշտ դնես նրա հարցը, թե ինչ հարց է տալու։ Օրը պատասխանում է երբ հարցի։ Դնենք հաջորդ ձայնավորը՝ ի, իր։ Իր հայրենում առայսօր պահպանված նշանակում է առարկա։ Իրերս հավաքեմ, իրերս տանեմ, կամ իրերը որտեղ է։ Իսկ իրը ինչ առարկա և ինչ հարցի է պատասխանում, ինչ։ Դնենք հաջորդ ձայնավորը, ու։ Ուր։ Առայսօր նույնպես պահպանված և օգտագործվում է ուր բառը։ Ուր գնամ, ուր դնեմ։ Հայտնում է նաև հետո ավելի գրական համարվող որտեղ բառը, որ նույն հասկացողությունն է։ Որ հար ինչ հարցի է պատասխանում, գրայեք ինքները։ Եվ որտեղ։ Էր, թե ձայնավորը։ Սա ավելի փիլիսոփական է, քան մինչև դրան։ Այսինքն, ինչ է սա, չէ՞ ասենք, սա ինչ է, հաղյուրս է։ Բայց եթե մենք գիտենք, որ ինչ էր, այսինքն կավ էր, դարձել է արյուս, և հետո կհասկանանք, ուրեմն ուր է գնում, այսինքն ցույց է տալիս փոփոխությունը ժամանակի մեջ։ Օրը, նույնպես իմաստ ունի, բայց եկեք ժամանակի սղության պատճառով ավելի երկար կբացատրվի, ավելի բարձր մի քիչ, ես կասեի, և ավելի երկար ժամանակ կպահանջի։ Մի խոսքով վեց ձայնավորներից անհասկանալի մնաց միայն առաջինը, արը։ Ես առայսօր չգիտեմ ինչ բան է արը։ Այդ այն դեպքում, երբ որ մնացած հինգը ունեն պատասխաններ, ինչ, որտեղ, երբ, մինչև այդ ինչ էր, բայց գիտեք, սա արդեն փիլիսոփայական մտածողությունն է։ Ցանկացած մաթեմատիկոս կարող է հաշվարկել, որ այդպիսի պատահականություն, այսինքն 6-ից 5-ը, որպեսզի համընկնեն և առայսօր պահպանվեն, սա հավանականությունը միլիոն, մեկից մի միլիոն։
եւ ավելի գուցե ավելի քիչ։ Այսինքն սապատահական լինել չէր կարող, զուգադիպություն լինել չէր կարող։ Իմիջորես կուզեի այս առաջով այս ռոպեր այս վարկանին ճշտել, որ ես միշտ համեմատել եմ, երբ են պատահական զուգադիպությունները։ Ասում եմ, եթե որևէ ասենք բարերի մեջ, կրկնության մեջ, ասենք մի բառը մի այլ լեզվում կարող է հնչել այնպես, որպես հայկական բառ, բայց ոչ մի կապ չունենա հայերենի կամ հայոց լեզվի հետ։ Այսինքն ես միանգամից պարզաբանել եմ, ու ստուգել եմ, որ պատահական են զուգադիպությունները թե ոչ։ Հասկանալի է, կրկնեմ, որ ոչ մի սակացած մաթեմատիկ դասի որը պատահական լինել չի կարող, 6-ից 5-ը, երբ որ համընկնում են։ Բացի դրանից, սա ինձ համար բալուրի բավարար էր, որպեսզի հասկանայի, որ այսինքն ըստ Դարվինի, կապիկից կամաց-կամաց մարդ առաջանալու process-ում, երբ որ ծնվել լեզուն, սկզբում հնչյուններից, հա, հո, ի և այլն հնչյուններից, հետագայում զարգանար, չէր ստացվի այսպես փիլիսոփական կառույց, այսպես մտածողություն չէր լինի։ Սա անշուշտ միակ պատճառը չի, կան տարբեր պատճառ, բայց դրանք բերեցին նրան, որ ես հասկացա, որ առ այսօր ոչ ոք չի ասում, որ կարծիք կա, որ ստեղծվել է լեզու, այդ աշճանաբար ստեղծվել է գիր։ Կարծում եմ, ես առաջինն եմ, որ ասում եմ, որ լեզուն և գիրը ստեղծվել են միաժամանակ շատ ավելի բարձր քաղաքակրթություն ունեցող երկրագնդային, այլմոլորակային, աստվածային թեով, չգիտեմ, և դրա պատասխանը մենք կստանանք վերջում, երբ որ հասկանանք իրենց մատրիցան, իրենց կոդը, ուսումնասիրի մինչև վերջ, այդ ժամանում ամեն ինչ հասկանալի։ Ես նկատում եմ, որ հարց ունեք տալը։ Ձեր ձայնը չի լսվում։ Պարոն Ստեփան, ձեր ձայնը չի լսվում։ Միացրեցի միկրոֆոնը, ես պարզապես դիրքս փոխեցի, որ ավելի հարմարավետ ըմբոշխնեմ, ասում եմ, ձեր ասածները, որովհետև ինձ համար ազդապես շատ հետաքրքիր է լսել ձեզ, ամեն ինչը հասկանալի է, տեղը տեղին, սպասում եմ շարունակությանը, խնդրեմ։ Գիտեք, Այբուբենով, որ ընդամենը, եթե գրենք, տի վրա կստացվի ընդամենը մեկ տով, ընդրանով զբաղում են 35-35 տարուց ավել։ Եվ առ այսօր չեմ ավարտել, այնտեղ դեռ շատ-շատ անելիքներ կա։ Ես խոսքով ստացվեց, որ Այբուբենը, ես չգիտեմ ինչ աստվածային տաղանդով կամ ինչ հաջողությամբ կամ ինչպես է ստացվել, որ Մաշտոսը, ասենք 406 թվին Այբուբենի վերականգնումը, որ Այբուբենը 406 թվին չի ստեղծվել, դա արդեն համոզվածը։ Ես տրամաբանելու աղանալ վերլուծության ենթարկելով մյուս Այբուբենները, մյուս լեզուների, պատրաստ եմ առասոյ 100% անով ցանկացած ընդդիմախոսի ապացուցել, որ բոլոր Այբուբենները ծնվել են հայոց Այբուբենից, բացի դրանից Այբուբենի կիսահասկացված թերի ձևերն են։ Ասենք տարերի քանակը այնտեղ որոշակի պետք է լինի, միակ չեք կարող տարերի քանակը փոխել, ավել կամ պակաս։ Տարբեր լեզուներ ունեն տարբեր քանակի հնչյուններ և տարբեր քանակի բառեր։ Շատ քիչ լեզուներ կան, որ ունեն, ասենք որ նրանց հնչյունները ֆոնեմները և տարերի քանակը համընկնում են։ Մեր գիտնականներից որոշ էլի սխալ են ցույց տալիս, ասելով, որ մեր Այբուբենը ունի մեկ հնչյուն, մեկ տար հասկացողություն։ Սա էլ մի քիչ սխալ է, որովհետև մենք ունենք երկու տար՝ վոն և յեն, որոնք դա տար չեն։ Երկար ժամանակ ես կարծում եմ, թե դրանք Այբուբենի մեջ մտած սխալներ են, որ դարերի ընթացքում չհասկանալով համակարգը, կառույցը չհասկանալով, ասենք ռուսերենի նման կամ անգլերենի նման, որտեղ կան լիք այդպիսի երկձայնավորներ, դա մտել է։ Գիտեք, հետաքրքիր է նաև, որ երբեմն անտրամաբանականությունները ավելի շատ արդյունք են տվել, քան տրամաբանական շարքերը, որտեղ տրամաբանականի կողքից անցնում ես առանց ուշադրություն դարձնելու երբեմն, իսկ անտրամաբանությունները ձգում են իր վրա, թե ինչի այդպես։ Նույնքերպ եկելության ժամանակ, երբ որ ես ասենք մտածում էի, թե ավելորդեն կամ սխալ է եղել Ե կամ Ե Ո տառերը, դժվար է էլի կարճ բացատրել, բայց եզրակացումը սա էր, որ Այբուբենը ոչ միայն լեզվի համար է,
Այսինքն այբուբեն ստեղծողը չի իմացել մենք որ ինչ պայմաններում պիտի կապրենք կամ ինչ ձևով, ինչ լեզվով կխոսենք։ Ոչ թե լեզու ասելով ինիկատի չունեմ անգլերեն, ռուսերեն կամ հայերենը, այլ ինիկատի ունեմ մաթեմատիկական լեզվով, երաժշտական լեզվով, ձկների լեզվով, թե ինչ լեզվով ասեմ։ Ինքը նայած պայմաններից։ Եվ երկար տարիներ նորպես տևեցին, որպես ես կարողանայի գտնել դրա ապացույցներ, որ ստացվում է, որ մեր այբուբենը նաև երաժշտական լեզվի այբուբենը։ Մեր այբուբենի մեջ ես գտա մորզեի այբուբենը, որը արեստական, հետո ծնված այբուբենը, որը այբուբենը չի, այսպես ասած, ուղղակի հեռագիր տալու ձև է։ Եվ կարևորը ես գտա ինչն էր հետաքրքիր, որ ինձ զարմացրեց եւ համոզվեց, որ Մաշտոցը ուղղակի գտել եւ վերականգնել է շատ հին հայկական այբուբենը։ Երբ որ այբուբենի մեջ ես գտա նոտաները, ոչ որպես դո ռե մի ֆա սոլ, այլ ընդհակառակ ավելի խորը ձևով, ընդամենը վերջի տասնյակն է, որ հայտնաբերել են նոտաների թվային մաթեմատիկական համարժեքը։ Ցանկացած նոտա պարզվում է, որ դա թիվ է, այսինքն ոչ թիվ է, այլ կոտորակ է, եւ այդ կոտորակների համարժեքը նույնպես դրված են մեր այբուբեն։ Տարերի ձևը որոշակի նշանակություն ունեն եւ կապված են ֆիզիկայի հետ, ալիքային ֆիզիկայի հետ։ Բացի դրանից, դժվար է հավատալ, բայց միայն հենց այբուբենում կա այբուբենը ստուգելու, այսինքն դու ճիշտ ես գտնում, ինքը ցույց է տալիս, իրա մեջ գտնում ես արդեն ապացույցը։ Այսինքն ինչ որ ինչպես մի սարք, որ եթե սխալ հավաքես չի աշխատի, իսկ եթե որ հավաքում ես ճիշտ, նա սկսում է աշխատել եւ արտադրանք տալ։ Մեր այբուբենը մի, ես կասեի, ոչ թե մեր ազգի, այլ համաշխարային գանձ։ Հասկ, ինֆորմացիայից թանկ բան չկա։ Իսկ մեր այբուբենը մեր այն ավելի գեր հայրերի, այսինքն գեր հզոր հայրերի, մեր նախնիների ինֆորմացիոն կոդավորված փոխանցումն է մեզ։ Ես շատ կուզենայի, որ այդ հարստությունը առայսօր այդ մասին չի ասվել, կներեք, ընդհատեցի ես ինձ էլ, ես ինձ ընդհատեցի, բայց բացատրեմ, մի քիչ ուզվածելը, հենց բանը նրանումն է, որ առայսօր այդ մասին չի ասվել։ Եվ այս գիտական հակող տեսանկյունից կամ այս հարցով ես կարող էի, ասենք, ինտերնետում բոլոր բացատրությունները ցույց տալ, ամեն ինչը բացատրել, այդ մատրիցայի կառուցվածքը բացատրել, եւ շատ հարցեր ասենք կհեշտանային ինձ համար, գիտական, թեկուզ գիտական։ Բայց ես կուզենայի, որ մեր այս այբուբենում տակ եղած գանձը, քանի որ մեր ազգի գանձն, մեր հայ ազգի գանձն, գտնողը ես եմ, բայց գանձը իմը չի, դա մեր ազգին։ Ես կուզենայի, որ այդ գանձից օգտվեր մեր ազգը, մեր տարաբախտիկ ազգը, որ առ այսօր դժվարությունները հաղթահարի։ Մենք ունեցանք, ստացանք անկախություն, բայց այսօր էլ մենք ունենք հսկայական դժվարություններ, իսկ մեր այբուբենի տակ կա ոչ միայն գիտական ինֆորմացիա, այլ նաև դա կօգնի եւ էկոնոմիկային և քաղաքական հարցերին։ Բոլոր, որովհետև այնիշտ կախված է մարդու հետ, սկսված առողջական տեսակետից, բուժման, հոգեբանական, լեզվաբանական, պատմական։ Հետագուբենը հնարավորություն է տալիս, ասենք, պատմականորեն մենք ինֆորմացիա ունենք 6, 10, 11000 տարվա, ասենք, ինֆորմացիա մարդկության։ Մեծ հնարավորություն է տալիս խորանալ, ինքը դա մի ինչ-որ մի գործիք է։ Վերադառնա մի մասնագիտության, որ ասի գեոֆիզիկան։ Երբ որ երկրաբանը ընդամենը պիտի ծակի, ասենք մի 50 մետր, որպեսզի տեսնի թե ինչ կա այնտեղ։ Հիմա գեոֆիզիկը կարողանում է դնել ինչ-որ մի սարք, որ կարողանում է առանց անգամ մի մետր ծակելու 5 կիլոմետր խորությամբ իմանալ ինչ կա եւ ինչքան կա։ Մեր այբուբենը այդ գործիքն է, ինչ-որ ինչ է գեոֆիզիկների համար։ Մի հսկայական կարույց է, ես անգամ չգիտեմ որ ծայրից սկսեմ կամ ինչը ցույց տամ։ Բայց կուզենայի ասել, որ եւ քանակը, տարերի հերթականությունը, շատ կարեւոր է հերթականությունը։ Եթե տարերի հերթականությունը, ասենք հայերենով ABCD, անգլերենով ABCD, ռուսերենով ABVGD եւ մի ուրիշ ազգում կարողա լինի BC նոր ան, ասենք դե։ Պարզվում է, որ սա մաթեմատիկական շարք է, որտեղ մենք հերթականությունը փոխելու իրավունք չունենք։
ով մաթեմատիկայից ասենք շատ սեր չունեի մաթեմատիկայի նկատմամբ, բացատրեմ, մենք չենք կարող ասել 4 1 2 3, մենք ասենք 1 2 3 4, կամ չենք կարող ասել 1 4 5 9, մենք կարող ենք ասել 2 4 6 8 10, այսինքն շարք հասկացողությունը պիտի լինի։ Ասելը հեշտ է, գտնել այդ ապացույցները գտնելն էր երկար տարիներ պահանջում։ Եվ այդ երկար տարի ընթացքում ես կարողացա մինչև առայսօր ելույթ ունենալս, ես ունեմ բոլոր ասելիքների ապացույց։ Ուզում եմ ձեզ մի հատ էլ զարմացնել այսքան ասելուց հետո։ Մեկ տող և երկրաչափության մի հաստ գիրք։ Այս մեկ տողը բավարարում է, որպեսզի տա երկրաչափության ամբողջ երկրաչափության և եռանկյունաչափության դասագիրքը։ Եթե ճիշտ ես կարոցում, ճիշտ ես հասկանում եւ հասկանում ես այդ միտողի կոդավորման համակարգը, այնտեղից այնքան աշխույր է ծլծվում, որ էլ ասելու չի։ Այսինքն, так, գործում ցույց տալ ասենք երկրաչափության հետ կապը, որպեսզի գտնենք երկրաչափության հետ կապը, մենք պիտի տանք, գիտենք, որ երկրաչական 3 կետերը, որի վրա հիմնված են, կետաստրովեսինական ու կետ ձուկը, որ աշխարհ առաջ 3 կետերի վրա է հիմնված, այդպես էլ երկրաչափությունը հիմնված է 3 կետերի վրա։ Այդ կետերն են եռանկյունին, շրջանագիծը և գունդը։ Այս 3 հասկանալու դեպքում մենք կարող ենք մնացած ամեն ինչ ընդունել, որ երկրաչափության հիմնակարերն են այս 3-ը։ Անշուշտ տրամաբանական էր, որ ես պիտի այբուբենը դնեի նաև եռանկյան մեջ։ Գիտեք, հետաքրքիրը նա է, որ առանց այդ տրամաբանական կապ ասելու, ուղղակի զգալով մեր շատ հայրենակիցները նմանատիպ բաներ արել են։ Եվ փորձել են գտնել լայբուբենի ձևը, տարերի ձևը, կամ եռանկյան հետ որևէ ասենք կապը։ Բայց անմիջական չեն կապել երկրաչափության հետ, կամ չեն իմացել ինչպես կապել, որտեղ կապելուց առաջ նախ պետք էր իմանալ խմբերի մասին, ասենք որ լայբուբենում կան տարեր, որոնք այսպիսին են, տարեր, որոնք մի ուրիշ գործ են անում, տարբեր ֆունկցիաներ անող խմբեր են այդ։ Երբ զրեցին երանգյան մեջ ճարելու դեպքում այբուբենը, ստացվեցին, այսինքն նախ առաջինը, որ նկան ես նկատեցի, ստացվեց, որ երանգյան վերնագագաթում Ա տառն է, ձախ կողմում Սն, հետո Քն, ասք։ Ես լսել էի, որ ինչ-որ արդեն կա, որ Աստված, Սուրբ Հոգի, Քրիստոս, այսպեսի բացատրություն կա երանգյան հետ, եթե երանգյան մեջ դնես տառը։ Բայց քանի որ արդեն ես գիտեի, որ ավելի շատ հին է մեր այբուբենը, քան Քրիստոսը, Քրիստոս անունը դեռ չկար, իսկ այբուբենը կար, ես փորձեցի հասկանալ այդ նշանակությունը։ Եվ պարզվեց, շատ հեշտ, շատ հասարակ բան է, ասք, ասելիք։ Բացի մեր հայերենից, նույն ասքը սագա ձևով տարածված է Եվրոպայում, սագա ֆորսայթների մասին, կամ սագա, այսինքն պատմություն։ Նույնը ռուսերենում սկազկա, ՍԿԱ, քանի որ քը նրանք չունեն, ռուսները, այսինքն ԿՍԿ։ Այսինքն ԱՍԿ կամ ԿՍԱ, ՍԿ, այդ ձևերով, տարբեր ձևերով, то есть արմատը նույնն է, պահպանվել է նույն ձևով։ Եվ էլի պատահական զուգադիպություն չի, որ համ հնչյունով են նման, համ ասելիքով են նման։ Այսինքն ամենտեղ խոսում է պատմության մասին, ասելիքի մասին։ Երևի ես էլ եմ քիչ առաջ ընկա, որովհետև դրանից առաջ պետք էր ասել, ասենք, խմբերի մասին, որպեսզի արդեն հասկացվեր։ Դա արդեն գիտական մասն է, ինձ կարծում եմ, ես դարձում եմ կոնկրետ, ում որ հետաքրքրի, ով որ կուզենա խորանալ, ով որ, ասենք, պատրաստ է կամ ցանկություն ունենա դրան։ Ես պատրաստ եմ եւ կարաշ մեծ ուրախությամբ ավելի կոնկրետ թեմայով կզրուցեմ։ Շարունակեք, որովհետև մենք շատ ուրախ լսում ենք, ոչ մի բան մի հետաձգեք ինչ որ ուրիշ ժամանակի մեջ հանգամ ինչ բացատրեցիք հետաքրքիր էր մանավանդես վերջի ասքը ուղղակի հրաշք էր ասք խոսք բայց սկասկան ոնց է գալիս ՍԿԱ ՍԿԱ պատկերացնում եք երանգյան այդ գագաթներով այդ տառերը ուղղակի հետաքրքիր է դուք գտնվում եք հիմա մի տիրույթում որտեղ մենք լսում ենք ձեզ ու լրիվ կլանված ենք։ Ոչ մի բան խնդրում եմ բաց չթողնեք եւ ինչ որ գալիս է մի հետաձգեք, թե էսի երկար է, էսի կարճ է, էսի հետո
ժամանակը ձեզ նվեր, մինչև հավիտենականություն, եթե պետք կլինի, քանի հաղորդում կգնանք, արծվի, մի բան արա, խնդրեմ հանգիստ և մի մտացեք, որ ժամանակ եք ծախսում, ամեն ինչ ձեր տրամադրության տակը, ամեցեք։ Պարոն Ստեփան, միայն բանը նրանում չի, որ ասենք ժամանակ ենք ծախսում, ուղղակի հնարավոր չի 35 տարվա աշխատանքը ցույց տալ, կամ այնտեղ կան ավելի մանրամասն գծագրեր, բանաձևեր, քարտեզներ, մենք էլի կհանդիպենք իհարկե, բայց սկզբի համար սա ոնց որ ասած հիմքը շատ լավ դրվեց, ինչ որ ասեցիք լրիվ հասկացվեց, եթե այդ ամբողջից կարողանանք էլի բանավոր ինչ որ բաներ ներկայացնել, որը մեզ զարմացնի, մենք իհարկե լրիվ բավարարված ենք, խնդրեմ։ Գիտեմ, ասենք առանց գծագիրը ցույց տալու հասկանալի կլինի թե չէ, նույնպես եթե որ այ երանգյան մեջ դնում ենք, հավասարակում երանգյան մեջ դնում ենք մեր այբուբենը, պաստացում է, որ հայ արմատը նույնպես պատահական չի, դա միջնագիծն է, որը կիսում է երանգյունին երկու մասերի, պարշագիծն է այսպես։ Ռն արը, որի մասին մենք հասկանում ենք, նորի պարզվեց, որ ոչ միայն առօրինակ է նրանով, որ նրանով բարեր չեն ստացվում, այլ սա մի կատարյալ սիստեմ է, դուք ես դրում եք դժվար կայսության մեջ, պարոն Ստեփան, որտեվ հնարավոր չի, սա պետք է մի ծայրից սկսես, մյուս ծայրից դուրս գաս, եթե դա կտևի ամիսներ, ոչ թե անգամ ինչ-որ ժամեր, եթե ժամերը լիներ, խնդրեմ, ես պատրաստ եի, ես մեծ հաճույք ունեմ, ես ցանկություն ունեմ դա ասելու մեր ազգին, մեր հայությանը։ Հարգելի արծվի, նայեք, տեսեք, ես ձեզ ասեմ, ես ձեզ բաց եմ ասում և սիրտս էլ տալիս եմ ձեր խոսակցությանը, մեր դրությունը այսօր Հայաստանի հայերի մեր ճակատագիրը շատ ծանրը, որտեղ պոչը բերել են գլխի հետ խառնել են, խոսքը վերաբերվում է հայկական այբուբենը, լեզուն, մշակույթը չեմ ասում, ինչ որ ասում, խոսքը սպանելու հարց կա, և երբ որ դուք խոսում եք, թե ինչ ա սպանվում, ես չի վերաբերում հային, դուք ասեցիք համաշխարային խոսք ասեցիք, այսինքն մենք նստած խոսում ենք մարդկության կորուստի մասին, հանձինս ասենք Հայաստանում դբրոցների, հանրակրթական դբրոցներում ինչ-որ միջոցառումներ անցկացնելու, օտարայբուբեններ բերեն, լցնեն այդ սրբության սրբոցը և խառնեն Բաբելոնի աշտարակի նման, մի անգամ եւս, դուք հիմա գալիս եք որպես Մեսիա և ասում եք, որ դուք խաղում եք մի երևույթի հետ, որը ձեզ չի տրված, այն ինչ որ խոսում են ասենք Հայաստանում ընդիմախոսները կամ նրանք, որոնք որ կողմնակից են, դուք նրանց գլխին կրակե անձրև եք տեղում, և ինչով տիեզերական տիրոջ անունով եք էտ անում, որտև ասում եք, դա ես եմ ստեղծել, էտ ես եմ գտել, էտ հնչուններն եմ ես լսում ձեզանից, որտև ես հայտնաբերել եմ, ես ձեզ տվել եմ գաղտնագրեր, ես ձեզ տվել եմ մարդկությունը զարգացնող այբուբեն, և մարդիկ օգտվում են դրանից, հիմա ինչպես կարող է հանկարծ հոր լեզուն կտրվի, հոր ունեցված կթալանվի, հասկանում եք ինչ է կատարում, ձեր նշանակությունը ժամանակի այս պահին անչափ կարևոր է, ավելի քան թե Հայաստանի անկախությունը, քան թե տնտեսության վերելքը, քան թե հարաբերությունները լավ կյանքն ու եւ այլն, դրա համար հիմա մենք սոված սպասում ենք, թե ձեր ասածների մեջից ինչ քարեր ու ադամանդներ պիտի դուրս գան, որ խնդիրը լուծվի, որտեղ ժողովուրդը սպասում է, իսկ դուք այդ ասեմ շռայլորեն եք տալիս, բայց նաև դժգամությամբ եք բաժանվում դրանցից, որտեղ ասում եք, ախր էսի երկար պատմությունը ոնց սկսեմ, ոնց կուզեք սկսեք, մի ծերից սկսեք, որտև այդ ձեր խոսացածը համ պատարակը, համ աղոտկը, համ էլ չգիտեմ ինչը, համ էլ ջանգյուլումը, այդպես ասա, ոնց ուզում ես ասա, սպասում եք, ես չէ ասի, որ պատարակ եք համ աղոտկը, ես չէ ասի, որ ջանգյուլումը, դա գիտությունը, ես գիտությունը պիտի ուսումնասիրվի, ամեն ինչը, որ ուրի խոսալու տեղ չունենք, մի ծերից ամեն անգամ պատկերացրեք այդ ձեր իմացածը, 35 տարվա աշխատանքա չէ, որի վրա դուք տրել եք ամեն ինչ և հասել եք սրան, կծիկը և ծայրեր ունի, որից դուք ասում եք սրածերը, որ սկսենք շատ երկարը, որ թել են գնումա ձեր ձեռսս, կաշեք դրա մասին պատմեք,
Եսի պատմեցինք շատ մի քաշեք, որ քոր կապ չընկերի։ Եսի ինչքան եկավ, եկավ, հետո այն մյուսը քաշեք, հետո այն մյուսը մենք մեր աշխարը, հայոց աշխարը բավարարված կլինի։ Եթե հարմարը լինի հղումներից կերևա, թե ձեր խոսակցությունը ինչքան կարևոր է եղել մարդկանց համար։ Մենք էլի կգնանք առաջ։ Դուք արդեն պատրաստված, բայց հիմքը, խոսակցության հիմքը դրվել է։ Եվ շատ հրաշալի գնում է։ Մենք սպասում ենք թել քաշելուն կծիկից 35 տարվա աշխատանքներից։ Մի ծերը ձգեք, կտեսնենք ինչ դեսքը։ Հարո Ստեփան, դա ճիշտ ասացիք։ Ես այս 35 տարում եմ, իմ մասին ոչ ոք չգիտի, ես զբաղվել եմ իմ գործերով, բայց ես իմ ականջս միշտ անդուլ եղել է գիտությանը, կամ եղել է մեր հայրենիքին, կամ մեր հայրին, թե ով ինչ ասեց։ Եվ հիմա եմ ես տեսնակ, թե ինչ է կատարվում Հայաստանում։ Ու գիտեմ, որ այդ խոսակցություններ կան եւ դպրոցներ այլալեզուր դպրոցներ բացելու։ Պատկերացրեք, դրա մեջ վատ լավ բան էլ կա։ Այսինքն ցանկացած հայ ցանկալի է, որ իմ բացի իր հայրենից իմանա եւս 1 2 թեկուզ 3 ինչքան շատ լեզու են։ Պապս ասում էր, ինչքան շատ լեզու գիտես, այնքան մարդ ես։ Բայց ինձ թվում է, որ հակառակը պիտի լինի։ Այսինքն, երբ որ պարզվի այս հայրենի համաշխարհային նշանակությունը, ընդհակառակը պիտի բոլոր աշխարհներից ուղարկեն այն ուսանողներին, որպեսզի նրանք գան Հայաստան եւ հայերեն սովորեն, ուսումնասիրեն հայերենը, որ կարողանան արդեն հայերենի միջոցով հասկանան եւ իրանց էությունը, եւ իրանց լեզուն, եւ իրանց լեզվի փոփոխության պատմությունը։ Ուղագրության մասին, ուզում են փոխել ուղագրությունը։ Ինչպես կարելի է ձեռք տալ որևէ բանի, որի ամբողջական համակարգը կառույցի մասին գաղափար չունի։ Կներեք թողանամես լինի, բայց այդ որ այբուբենը թե ինչ համակարգ է, այդ գաղափարը չունի ոչ ոք։ Այդ գաղափարը այդ մասին ասված չկա, այսինքն միջև այդ որ ասեցի, այսինքն մաթեմատիկական հերթականությունը, մաթեմատիկական շարք ոչ ոք չի ասել, ոչ միայն մեր հայ լեզվակետները, այլև աշխարհի լեզվակետները։ Աշխարհի լեզվաբանները փորձել են գտնել լեզուների մեջ եղած մաթեմատիկական ալգորիթմը։ Ի՞նչ ստացվել։ Որոշ լեզվաբաններ անգամ հանկարծում են, որ դա այդպեսին չկա եւ գոյություն չի կարող ունենալ։ Իսկ ես գիտեմ, որ Արարիչը ոչ միայն ամեն ինչում ճիշտ է, այլ նաև մաթեմատիկորեն ճիշտ է, անսխալ, եւ ամեն ինչը տրամաբանական է։ Բացի դրանից նա մեզ տվել է թելի ծայրը քաշելու եւ հնարավորություն, եւ ունակություն։ Այսինքն մեզ տվել է այդ ամբողջը հասկանալու ճանապարհը։ Եթե չենք գնում այդ ճանապարհը, եթե չենք հասկանում, դա մեր սխալն է։ Եվ իրոք ես շատ կուզենայի, որպեսզի որ մեր Հայաստանում եղած իմ ներկայիս լեզվաբանները նախ միած ծանոթանային այդ համակարգին, այդ կառույցին։ Մի քիչ ոչ գիտական կլինի, ես ասեմ, որ պատկերացրեք, աշխարհում ավտոմեքենա չկա, ընդհանրապես չկա։ Լավագույնը, այսինքն միած սայլակարգն է։ Ու հանկարծ հայտնվում է մեկը, որ ասում է, որ եղել ավտոմեքենա եւ այդ սայլակարգի տակ եղած անիվը եղել է ժամանակին ավտոմեքենայի անիվ։ Կամ ավելի տարբեր կարուսներ, ասենք սիմվոլները տարածվել են աշխարհով մեկ։ Սվաստիկան, աստղերն են, խաչը եւ այլն։ Դրանք բոլորը, որպես էլի բացատրելու համար եմ ասում, այդ նույն ավտոմեքենայի վրայի եղած կոճակներն են, որտեղ որպես սխմեինք ու ամեն ինչը նշանակություն ուներ։ Այսինքն իմաստը ոչ թե այդ նշանի մեջ է, այլ նշանի տակ եղած նշանակությունը։ Երբ որ մենք մեքենայով սկսում ենք երանկյունին ու աշխատում են վթարային նշանները, կարևորը ոչ թե երանկյունին է կամ թե ինչ է նկարած, այլ որ մենք իմանանք, թե որ դեպքում է պետք սա սեղմել։ Երբ ասած։ Եվ կարևորը, որ այդ վթարային նշաններն աշխատեն եւ զգուշացնեն կողքիններին կամ եւ այլ։ Մի քիչ հասկանալի էր իմ ասածը, չգիտեմ, համատությունը այնքան էլ կորեկտ չէր գուցե։ Այնպես որ գիտեմ, ես իրավունք ունեմ որևէ բան ասելու նրանց, կամ նրանք գիտեն իմ մասին, թե չգիտեն կամ այս մասին, բայց մինչև կառույցի մասին, համակարգի մասին գաղափար չունենան, ես կրկնում եմ եւս մեկ անգամ, չարժի փոխել որևէ բառ կամ որևէ ուղագրություն։ Ну, ասենք օրինակ, ça կոնկրետ օրինակ չի, ես ուղղակ վերցի բառից, մուսկիզմոս եկած առաջին բառը՝ մարդ։ Ինչ պիտի գրվի մարդ դեյով, թե մարդ թեյով։
Դա միայն այն դեպքում կարող եմ ճշտել, երբ որ իմանանք դեի կամ թեի առանձին նշանակությունը, նրա համն ու հոտը, նրա ասելիքը։ Կարծեմ մեր խոսակցության սկզբից ասացի, որ Դավիթ անհատը դեռ ասել է, որ Փարոս ունի 1260 նշանակություն։ Զարմանալի է, ինչպես կարող է մի տարի այդ նշանակություն ունենալ, բայց ունի այդ, դա նշանակում է, փորձեմ, եթե հարց տվողը լիներ մի, ասենք, փոքրիկ բալիկ, ես կասեի բալիկ ջան, տատիկը կարող է խնձորից պատրաստել 1260 տեսակ կամպոտ, բոլորը կլինեն խնձորի կամպոտ, բայց մեկի մեջ կլինի մի քիչ շլոր, մյուսի մեջ կլինի մի քիչ, ասենք, խաղող, մյուսի մեջ մի քիչ մի բան։ Այսինքն տարը իր նշանակությունը փոխում է կախված նրանից, թե իրենից առաջ որ տարն է եւ իրենից հետո որ տարն է։ Երբ որ ես սա հասկացա եւ ուղղակի բազմապատկեցի 36-ը 35-ով, ինչու 35-ով, որտեղ 3 տար ասենք դդդ չի լինի։ Կարող է 2 տարը կրկնվի, բայց 3 անընդհատ նույն տարը չի կրկնվի։ Այո։ Դա այդ 1260 թիվը, որը ասված, բայց չբացատրված էր Դավիթ անհատի կողմ։ Այդ նույն թիվը հաճախ հանդիպում ենք Աստվածաշնչում։ Աստվածաշնչում ես հանդիպեցի Դավթի բանալի արտահայտության։ Դավթի բանալի, որ ով փակի, ոչ ոք չի կարողանա բացել, եւ ով բացի, ոչ ոք չի կարողանա փակել։ Անիմաստ արտահայտություններ, նման մի ուրիշ ասենք արտահայտությունների, որ թե ինչ այդ ով է Դավիթը եւ ինչ բանալի ունի եւ որ դուրը պիտի բացի կամ որ դուրը պիտի փակի։ Բայց համակարգը հասկանալուց հետո, երբ որ ես հասկացա, որ դն դա ոչ թե միայն, այլ ես կատեգորիկ դն եմ, որ մեր որոշ հայրենակիցներ սիրում են թվայնացնել բառը։ Զուտ այդ ձևով տեսնել բառի տակ եղած իմաստը։ Դա եւ գիտական չի, կներեք, եւ թվայնացնել չէ, այլ նույնպես ոնց որ են երանգյունում մասին է ասում ավտոմեքենայի, նույնպես թվի տակ պետք է հասկանալ թվի փիլիսոփայական իմաստը։ Այսինքն երբ որ դն 4-րդ տարն է, պետք չէ ոչ հասկանալ զուտ թվամանորեն 4, այլ հասկանալ նյութի 4 վիճակ։ Տեսեք, դարերով մեզ հուշել են, մեր այդ հին մնացել է, որ նյութը որպես ֆիզիկայի ուսումնասիրության առարկա ունի նյութի 4 վիճակ։ Այսինքն կարող է լինել, ասենք ջուրը կարող է լինել սառույց, գոլորշի, հեղուկ եւ կարող է լինել նյութի 4-րդ վիճակը, պլազմային վիճակը։ Դարերով անգամ եւ Այգուբենը եւ ըստ մարդկանց թեով երկը ծնվել բաժանել են օդ, հող, ջուր, կրակ։ Առանց հասկանալու որ կրակ բառի տակ ի նկատի ունի հենց այդ պլազմային վիճակը։ Դա միակ հուշումը չի, որ մենք չենք տեսնում։ Նույն ասածանում աչք ունեցողը կտեսնի, չեն թաքցրել մեզանից, դրել են մեր առաջ, մեր աչքի առաջ, ուղղակի մենք չենք տեսել տարերով։ Նյութի 4-րդ վիճակը գտան ֆիզիկները ընդհանրապես վերջերս մոտ մի 50-100 տարի առաջ։ Իսկ հուշումը եղել է դարերով եւ բոլոր լեզուներում, բոլոր մարդկանց համար։ Նույնպես բարձրացրեց որ այստեղ այս Ձ տարը հենց կակրած նյութի 4 վիճակի մասին է խոսում։ Էլի հնարավոր չի բոլորը միանգամից, ախեն դնում եք դժվար կացության մեջ, որտեղ դրանք ֆիզիկի մի բանը բացատրելու համար, եթե որևէ բան հասկանալու համար մենք չենք կարող մի անդունիս նայել։ Որտեղ եթե տեսնում նայում ենք ցանկացած առարկայի, նայենք մի կողմից, մենք կհասկանանք մի տեսակ է։ Որպեսզի հասկանանք առարկայի ամբողջականությունը, մենք դնայինք դա գոնե 3 կողմից։ 3 անգամ 2, այսինքն 6 կողմից։ Ես ինքնակատուն եմ մեզ կողմից նայել հակա եւ հակառակ նայելն էլ։ Ուրեմն 6 կողմից պիտի նայեմ։ Նույն դրամը եմ ասում, ես հետեւություն չեմ արել որևէ, ասենք, մի բանով։ Եթե որևէ հարցի ուղությամբ ինձ, ասենք, հուշումը տանում է մի ուղղության, դա ինձ բավարար չի եղել որպես հիմք ընդունելու։ Այս նայել եմ, թե ուրիշ ինչ հուշումներ կան, ինչ ասելիքներ կան դրա մեջ։ Ուրեմն Դավիթ բառը դառնում է իրոք կոդ, դառնում է բացատրություն միայն այն դեպքում, երբ որ առաջի տարը դն է, մյուս տարին էլ ունեն բացատրություն, էլի ես դժվարանամ։ Այսինքն կներեք դուք դեռ ես պատրաստ չեմ եւ դուք պատրաստ չեք իրար հասկանալու։ Նախ պետք է բացատրել այդ, որ այդպեսի բան կա, թե որը որ տարը բառը ինչ համուն, ինչ նշանակություն ունի, ինչ իմաստ ունի։ Գիտեմ հավատակ թե չէ, ցանկա ամեն մի տարի վրա ամիսներ եմ մի տարը հասկանալու համար ամիսներով բարարան եմ նայել, մեր հայոց բարարան։ Այսինքն դեք տեսակ ԱՍԿ-ը, որ ասեցի, Ս ներքևի անկյունում է, չէ՞, սրված անկյուն է։ Ասեք հայերենում, եւ ոչ միայն հայերենում, այլ ուրիշ լեզուներով,
ասենք սյով բարեր եւ դու գզգակ որ այնտեղ սրվածության մոմենտ կա վեկտորների հատույթ ինչ որ ֆիզիկներն են ասում սուր սար սև սպիտակ այսինքն միշտ կստացի որ ինչ որ մի բանի սրություն երբեմն էմոցիայի երբեմն ֆիզիկայի երբեմն տարբեր բաների ես հասկանում եմ որ ես տարածում եմ տարբեր ուղություններով դա հասկանալի է որովհետեւ չգիտեմ թե որ անկյունից սկսենք կամ որտեղից սկսենք որտեղից ցույց տան Երևի ճիշտ կլիներ, որ մենք մի առանձին հաղորդում կազմակերպեինք միայն տարի ձևերի մասին։ Եվ ես ցույց տայի տարի ձևը, բացատրեի ապացուցեի, թե ինչու է այդպես, ինչ ձևեր պիտի ունենա։ Եվ բարձում է ճիշտ գտնելու դեպքում նորից կրկնեմ, որ եթե երբոր բառը գտնում ես, ձևերը գտնում ես ճիշտ, նոր նրատակ հայտնվում է ինֆորմացիա։ Այսինքն բառի ձևը ինքնանպատակ չի։ Մի բան հարցնեմ։ Գուցե մի ուրիշ հաղորդում լինի, որ լինի ասենք կազմակերպենք, որ ոչ թե ձևի, այլ քանակի մասին խոսվի։ Հաղորդումների քանակի մասին մի մտածի դու։ Չէ, չէ, ես հաղորդումների քանակի մասին չեմ մտածում։ Ես մտածում եմ գոնե խմբավորելու, որպեսզի ինձ համար հեշտ լինի, այսինքն իմանալ թե ասենք երբ որ անկյունից ենք նայում։ Գիտեք, ես 35 տարում արդեն այնքան եմ շորոմոր տվել, որ ինձ համար հեշտ է պատկերացնել, թե եւ այս անկյունից, եւ այն անկյունից, բայց ես գիտեմ, որ ցանկացած նոր ընկալման համար դժվար կլինի եւ ցանկալի կլինի որպեսզի մենք մի քիչ խմբավորենք ասենք։ Ընդրեմ եթե ուզում եք հիմա ես պատրաստ եմ կարող եք դուք հարցը տալ եւ ես կասեմ ասենք ինչի մասին մենք խոսենք ձևի քանակի հերթականության թե ինչի։ Ձեր խոսակցությունից առաջացած հարց առաջացել իմ մոտ։ Երբ սկզբից բացատրեցիք ժ տարի բառասկզբում չլինելու հանգամանքը Եթե մոտ առաջացավ սս մի հատ բան, ուրեմն ժտարը շատ կարևոր տարա, որ սկզբից անչափ կարևոր, չնայած որ այ բուբենի մեջ իր տեղն է գրավում, բայց հանկարծ նա երկ վանկանի բարերի մեջ առաջնությունը տրվում է 36 տարերից ամենաառաջինը, նա բոլորի հետ զույգ է կազմում, եւ ձայնավորների հետ, եւ բաղաձայների հետ Բայց նա չի կարող զույգ կազմել ԺԺ-ի հետ։ Հետաքրքիր է։ Այո։ Այո։ Այսինքն ԺԺ զույգ ԺԺ-ով սկսված բարերի համակարգ գոյություն չի կարող ունենալ հայերի մեջ, բայց կարող է լինել Գ, Ժ, Դ, Ժ, Ե, Ժ, Ս, Ժ, Ն, Ժ, Մ, Ժ։ Իրա հետևից գնում է Կ, Ժ, ու ամեն ինչ էսս մի տեսակ ինձ քո ասածի Հավաքվեց իմ մոտ, որ դուք ասացիք տաբու կա բայբուբենի մեջ։ Ժ-ով չի սկսվի։ Ինչու՞։ Որովհետև օրինաչափությունը, որ ասում է այբուբենի բոլոր տարերը եղբայրական զույգի մեջ են, եւ ընչունները, եւ ձայնավորները, եւ բաղաձայները ժ-տարի հետ, եւ ռ-ի վրա հատուկ նշանակություն կա, նա չի կարող ժ վանկով ժ-ժ բարեր ունենալ։ Ուրեմն այս բացառության մեջ էլ ինչ որ մի բան կա ժ-ի հետ կապված։ Եվ երբ որ ասացիք արարիչ բարի մասին, որը ես չեմ հասկանում, եթե ուրը կա, երը կա, որը կա, օրը կա, այս բոլորը բացատրվում են, իրը կա, արը հանկարծ որը արիացի, արարիչ կամ այս վանկնա հիմնավորում, առաջի վանկնա, սրա վերաբերել հարց չկա։ Այսինքն նա հարց չունի։ Ես եմ ասումա, որ հետո դառնում եմ երկուս, այսինքն Ա, Ժ, Ժ, եւ հետագրիրա Ժ-ն բոլորի հետ ամուսնանում է տարերի հետ, բացի ինքը իրա հետ։ Հետագրիրա։ Ձեր բացադրածից իմ մոտ տժվժոցը սկսեց։ Ժ-ի աշտամունք առաջացավ, Ժ-տարի։ Եվ կարևորություն հանկարծ առաջացավ, ինչքան գեղեցիկ տառը, ինչքան գործածո եւ օտար լեզուներն են օգտագործում։ Ժ-ն։ Ժ-ն կարևորվում է բոլոր եւ ար կապակցությունը օտար լեզուներում ինչքան է հանդիպում, անգլերենում ու ուզում եք գնացեք։ Բայց դե խեղճ մեր օտար լեզու զիստները ինչ իմանան թե այդ որտեղ ցակալի։ Մենք խրվել ենք այս են արմատի մեջ, չէ՞։ Լսնել կատարվել էր ինձ հետ, գիտեք, պարոն Ստեփան։ Երբ որ սկզբում արը եւ միջև հասկանալը որ դա ավելի խոր փիլիսոփական իմաստ է, իմացական իմաստ է, այլ երբ որ ազգությունը իման գալիս, նույն դրամաբանությունը ծնվեց իմ մոտ։
որ եկեք ընդամենը ասենք վիճում էին, մի ինչ որ հոտված կարդացի, որտեղ եւ իսպանացիներն են արիացի եւ ասենք ռուսներն են արիացի եւ չինացիներն են ասենք համարյա արիացի, այլ մարդ չմնաց աշխարհում, որ արիացի չուզենար լինի։ Իմոցը ծովեց այսպես մի հատ հարցի լուծում։ Կարող ենք վերցնել բոլոր աշխարհի այբուբենները, բարարանները, ոչ այբուբենները, կներեք։ Վերցնենք բարապաշարը ազգի, որտեղ շատ հանդիպի այդ ար բարակապակցությունը, տարակապակցությունը։ Որտեղ ասենք Աշոտեն ստանը շատ բան կլինի Աշոտի անունով, Աշոտի աթոռը, Աշոտի սեղան, Աշոտ, այսինքն արը շատ կկրկնվի, հասկանում եք։ Եվ ով որ արի ու մոդել որ արը շատ հայտնվի, դրանով կգտնենք թե արը այդ կենտրոնը, արի կենտրոնը որտեղ է։ Անշուշտ որպես հայ հուսալով որ արը մենք ենք, որովհետև մեր արև, մեր արևնելը արև, մեր ազգնելը արմեն, արմենիա, ասենք մեր գետերն են բոլորը, մեր գետերն են արաքս, արենի, արփա, մեր լեռներն են արագած, արարած, այսինքն մեր կենթանիներն են արագի, լարյուս, եւ ես շատ չթվարկեմ, նրանք շատ են, ով որ ասենք եւ այն հույսով որ հետո հենց այդ մեթոդը կապացուցի, որ ամենաիսկական հայ արը հենց հայերն են։ Բայց ես հիմա ես արդեն հասկանալուց հետո եւ այսքան աշխատելուց հետո ես հասկացա, որ արը ավելի մեծ գաղափար է։ Դե ինչ է, ես առաջոր չգիտեմ, բայց պատկերավոր լինելու համար կասեմ, որ արը այդ այն դեղն է, ինչ սրսկել են կապիկին, որ դարել է մարդ։ Ուրեմն արժի հասկանալ, թե այդ արը այդ ինչ դեղ է, որտեղից եկավ եւ ով էր սրսկողը։ Այսինքն օպերացիայի գործը բացումը, պատվաստում, օպերացիա սրսկում, այսինքն գենետիկական շղթայի ներմուծում, մի բան կա։ Անշուշտ, անշուշտ, ոնց ուզում եք ասեք, անշուշտ մի բան կա։ Դե բացի մեր այս այբումենից կամ բացի իմ դասներից, աշխարհում շատ կան մարդկության համար առ այսօր անհասկանալի փաստեր։ Դրանք տասնյակն են եւ բոլորս էլ գիտենք եւ և բուրեգապական գանգերը եւ պիրամիդը եւ բաները, պիրամիդա, բուրգերը եւ շատ-շատ կան, եւ ասենք աստեկների օրացույցները, շատ-շատ բաներ կան, որ անհասկանալի են։ Բայց դրանք բոլորը ստացվում են արդեն գոնե մի քիչ բացատրվելի, եթե մենք ունեն կանանից, որ մեզանից առաջ կամ որևէ տեղ կամ որևէ ձևով եղել է ավելի բարձր քաղաքականություն։ Այսինքն, իսկ եթե եղել ավելի բարձր քաղաքականություն, ուրեմն նշանակում է, ես գիտեք, ես ասենք բան չեմ, բիոլոգ։ Ես կներեք, որ ես երկրաբան։ Չէ, բիոլոգ, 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 հա։ Հասկանալի է, բուսաբան կամ կենսաբան չեմ, կենսաբաննա կարծեմ։ Բա կենսաբան չեմ, բայց եւ դա էլ արդեն այդ դա միակ բանն է, որ ես համոզված չեմ կարող ասել, բայց ես թվում է, որ մեր այբուբենում կա նաեւ մարդու գենետիկ կոդի գաղտնիք։ Միայն այդ գաղտնիկը բացահայտելու համար ինչքան դրամներ են ծախսվել, ասենք Ամերիկայում, եւ առ այսօր մինչեւ վերջ չի բարձրաբանված այդ գենետիկ կոդը։ Հիմքեր ունեմ այդպես մտածել։ Հրաշալ դեր։ Հարգելի արծվի, սրանով ավարտենք այսօրվա հաղորդումը, բայց պետք է մենք էլի հաղորդում բարենք հետագայում, որը ձեզ կսպասեն, ձեզ կկարոտեն, ցանկանան, որ հա լսեն ձեզ, իսկ դուք շռայլորեն բացեք ձեր գանձարանի դուռը, և սկզբից ասացի կծիկից թելեր քաշեք, հիմա սկզբից մաքոքների վրա փաթաթեք, որ թեմաները սենց գնան իրար հետևից գծագրերով, բաներով։ Ես քեզ ասեմ, որ մեր հանրությունը սպասում է ձեր այդ զրուցին, ձեր մեկնաբանություններին, որտեղ դուք նոր դուռ եք բացում համ մեզ համար, համ աշխարհի համար, և այդ տրված է ձեզ, դուք պիտի անեք, որտեղ վաղ մաքության տարիներին դինելով հայոց առաջի տարերի օգտագործողը, միգուցե 4 տարեկանից արդեն դուք գնացիք այդ հետագայում ֆիզիկան, գեոֆիզիկան, մաթեմատիկական մոտեցումը հարցերին, ձեր մոտ պիտի առաջացնեն այդ խոսքի օրինակ, ես էլ եմ, չէ՞, մի քիչ մտածում տրամաբանում, հենց ֆիթիլը վառվեց, միանգամից այդ դժը տարի նկատմամբ իմ մոտ ինչ-որ բաներ առաջացան,
պատկերացրա մնացած մարդիկ, եթե հանկարծ բացեք նոր դռներ ու պատուհաններ, ինչ հետաքրքիր ապրումների մեջ են հայտնվելու իրենց ուղեղների մտածողության շնորհիվ։ Ցանով ավարտենք, շնորհակալություն այսօրվա հաղորդման համար, մինչև նոր հանդիպում։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն, բայց կուզենայի մի բանը լավելացնել, որպես ավարտ։ Համեցեք, ասեք։ Որպես ավարտ կուզենայի մի բանը լավելացնել, այսինքն Այբուբենի հետ կապված։ Մարտության Այբուբենը հսկայական գործ արել 4-րդ դարից, այսինքն 5-րդ դարից սկզբից առ այսօր մեր գոյատևման համար։ Չկարծեք, թե նա այդ Այբուբենի իր անելիքը վերջացրել է, եւ հիմա նույնքան մեծ գործ ունի անելու մեր հարավտևման, որովհետև հիմա եկել է մի նոր ժամանակ, երբ որ արդեն այնքան էլ հողի կռիվ չի, արդեն լինում է ֆինանսական կռիվներ, հիմա լինում է արդեն քաղաքական կռիվներ, շատ ավելի բարձ ձևով։ Եվ այստեղ էլ մեր ինքնությունը հաստատող Այբուբենը եւ աշխարհին ցույց տվողը շատ հարցեր կլուծի մեր ազգի համար։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։